Բարեբարեկամներ, այսօրվա զրուցակիցս դերասան Արման Նավասարդյանն է, ով առաջնագծում ապրելու մանկության իր հուշերով Երևանյան լավագույն բեմերում եւ ոչ միայն կինոյում կերտած իր դերերով ստեղծում է մշակութային իր քաղաքականությունը։ Առաջարկում եմ ծանոթանալ նրան։ Մենքի զրուցակիցը դերասան Արման Նավասարդյանն է, ով ծնվել է Տավուշի մարզի Բերդ քաղաքում։ Շուրջ 20 տարիների բեմական գործունեության ընթացքում Արման Նավասարդյանը թատրոնը համատեղում է կինոյի հետ։ Նրան հաճախ անվանում են Անդավաճան, նկատի ունենալով 1999 թվականից համազգային թատրոնում դերասանի գործունեությունը, մինչ օրս ուսանել է Սո Սարգսյանի արվեստանոցում, նկարահանվել է ավելի քան 18 ֆիլմում։ Արման Նավասարդյանը Արտավազդ մրցանակաբաշխությունում 2014 թվականին արժանացել է Սո Սարգսյանի անվան հատուկ մրցանակի համազգայինի Արտավազդ Շիդար ներկայացման համար, 2017-ին էլ լավագույն տղամարդ դերասան Ուկրաինայում անցկացվող Մելպոմենա Տավրիի փառատոնում Դանիիլ Խարվիսի «Լուբով» ներկայացման գլխավոր դերակատարման համար։ Համազգայինի գեղարվեստական ղեկավար Վիգեն Չալդրանյանի կարծիքն էլ հետաքրքիր է լսել։ Ընդհանրապես շատ դժվար է եւ շատ հեշտ է խոսել տեղանդավոր մարդու մասին։ Հեշտ է, որովհետեւ չպիտի կեղծես, պիտի անկեղծ լինես եւ կարծես թե կա ամբողջ զգացմունքը, հիմա պիտի հորդա եւ անկեղծ պիտի բնորոշես մի մարդու, որի հետ աշխատանքը, համատեղ աշխատանքը որպես ռեժիսորի եւ դերասանի մեծագույն երջանկություն եւ բերկրանք է բերում ստեղծագործական։ Դժվար է, որովհետեւ ինչ էլ ասես, հետո վերջում ստոպ տալուց հետո պիտի մտածես, որ այս մի բանն էլ կարող էիր ասել, որովհետև տաղանդավոր մարդու մասին կարելի անսահման խոսել, վերլուծել եւ այդ վերլուծականի ժամանակ էլ ինքդ էլ ես ապրում այդ երջանիկ պահը, որովհետև տաղանդները մեզանում շատ չեն։ Արման ինձ համար այն դերասաններից է, որ մտավ փորձասենյակ թե ոչ, ցավոք դեռ կինոյում չենք աշխատել, մենք արդեն մի երկրորդ դերն է թատրոնում, որ Համլետի Պոլոնիուսից հետո հիմա նոր ներկայացման մեջ Սանտա Կրուսում գլխավոր դերակատարներից մեկն է, բարոնի դերակատարը, եւ հուսա սեպտեմբերից երրորդ գործն ենք սկսելու, մեր երրորդ տանդեմն է լինելու մի բանի համար, որովհետեւ երբ ես գալիս եմ փորձասենյակ Արմանի հետ միասին, ամեն փորձ դառնում է տոն, իսկ արվեստը պիտի տոն լինի, առանց տոն արվեստ չի լինում։ Այդ առումով ես միշտ ասում եմ, ես Արմանին շատ սիրում եմ, որտեղ ինքը տոն դերասան է, տոն ստեղծող դերասան է։ Ողջույն Արման։ Բարև ձեզ։ Ուրախ եմ, որ Արցախի հանրայինի եթերում մշակութային քաղաքականության գլոբալ առումով բացահայտելու ենք ձեր դիմանկարը։ Ձեզ բնորոշելու առումով ասում են համազգայինի անդավաճան դերասանը, և ամենևին էլ պատահական չէ, որ մեզ կանչեցիք այստեղ հանդիպելու, զրուցելու, և մենք վարպետի ներկայությամբ ենք սկսում մեր զրույցը, պատահական չէ, որովհետև թատրոն եկաք, շնորհիվ չասեմ, այլ գրկաբաց ընդունեց ձեզ մեծ վարպետը։ Նախ սկսենք այնտեղից, որ ես ավարտել եմ իր կուրսը և ուսանելու տարիներին դեռևս ես ներգրաված եմ եղել թատրոնի ներկայացումներում, որից հետո ծառայության եմ մեկնել, ծառայությունից հետո անմիջապես, երկընտրանք էլ չկար։ Ես երբ որ բանակից եկա, կանչեց, ասեց, դե թղթերը տուր, հարց պատասխան չկար, ուզում ես, չես ուզում, իհարկե ուզում էի, իհարկե ինքն էլ էր ուզում և ոնց կարող էր այդպես չլինել։ Ճիշտն ասած, այստեղ ժամանակին կախված էր իր մեծ նկարը, մեծ ես շատ սիրում եմ այդ նկարը, և այդ նկարը ճիշտն ասած կախվեց Սոս Արտաշեսվիչի հոգեհանգստի օրը, այստեղ էր հոգեհանգիստը բեմում, և այդ նկարը կախվեց ու այդ նկարը չհանվեց այդպես, մենք տեսնում էինք անդադար նրա ներկայությունը, զգում էինք ներկայությունը այդ նկարի միջոցով, այս քանդակը ես ճիշտն ասած չեմ հավանում, սուտ բան կա մեջը, թող ինձ ներեն հեղինակները կամ կազմակերպիչները, բայց չեմ հավանում, սա սոսը չի։ Դուք բնականաբար ավելի լավ եք ճանաչում վարպետին, ես պատիվ ունեցել եմ նրա հետ հարցազրույց ունենալու, այդուհանդերձ նրա ազնվությունը, նրա խոսուն հայացքը ես աչքերում էլ չտեսա, թերևս համամիտ եմ։ Բնավորություն չկա։ Այո։ Բնավորությունը չկա։ Այս քանդակի մեջ նրա բնավորությունը չի արտացոլվում։
Իսկ հետաքրքիր է, վարպետը ինչ էր ձեզ խորհուրդ տալիս, առաջին օրերից նրա հետ աշխատել եք, նույն ֆիլմում եք նկարվել, ես եմ կարծեմ, եթե չեմ սխալվում, այ լավագույն դասերը որ քաղել եք վարպետից, պապից, ինչպես ընդունված էր ասել թատրոնում. 5 տարի արդեն ինքը մեզ հետ չի ֆիզիկապես, երևի թե նա արդեն մեր ենթագիտակության մեջ է, միշտ մի տեղից, մեր ներսից ինքը մեզ ինչ-որ հուշումներ է անում, գոնե ինձ, ես դա տեսնում եմ, զգում եմ, չէ, և իմ ընկերներն են դա վկայում, որ ինչ-որ պապն էսպես կաներ, ասում եմ, ես բան ինչի սենց արեցիր, ասում եմ, պապը տենց կաներ օրինակ, ինչ հետաքրքիր բան է, ես չեմ կարող կոնկրետ ասել, սա է սովորեցրել կամ այն բանն է սովորեցրել, բայց այն ինչ-որ մենք կանք, այն ինչ-որ մենք անում ենք, հաստատ իր սերմանացի արդյունքն է։ Մեր դաստիարակությունը, մեր ծնողների դաստիարակությունը մեզ տրված և իր դաստիարակությունը, որտեղ 15 տարի մենք նույն վայրում, նույն օդն ենք շնչել, նույն բանի մասին ենք բողոքել, նույն բանից ենք ոգևորվել, նույն հարցերն են մեզ հուզել, այսինքն մենք միասին մի ամբողջ կյանք ենք ապրել, դա չեմ կարող կոնկրետ մի քանի դրվագ ասել, որ կոնկրետ այս բաները ես իրենից եմ սովորել, երևի ամեն ինչ։ Արման, ես ձեր մեջ տեսնում եմ Սոս Սարգսյանի իսկականությունը, չգիտեմ, դա 15 տարիների մթնոլորտով է պայմանավորված, թե ծնվելով գյուղում եկել է քաղաք, այդպես էլ չեք փորձում ձևանալ քաղաքի տղա։ Ես քաղաքացի չեմ, ես բացարձակ… Քաղաքացի եք երկրի, բայց… Հա, Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, որտեղ Հայաստանի Հանրապետության գյուղացի հասկացություն չկա, եթե լիներ գյուղացի կլինեի, բայց ես քաղաքացի չեմ, չդարձա, երևանցի չդարձա, ես գյուղացի եմ, ես ասֆալտի վրա դժվար եմ քայլում, իմը հողն է, իմը գյուղն է, և նույնիսկ ես ամեն ինչը փոխհարաբերություններով էլ եմ ես հասկանում, որ օրինակ փոխհարաբերություններ կա, որ ես այդպես չեմ վարվի, ես մարդկային միջանձնային փոխհարաբերություններից էլ եմ հասկանում, որ ես տարբեր եմ, կամ իրենք են տարբեր, չգիտեմ, ես քաղաքացի չեմ, ինքն էլ քաղաքացի չէր, ինքն էլ էր ասում, որ ես այդպես էլ քաղաքացի չդարձա, ու դրա կարիքն էլ չկար, ինքը ինչքան մեծացավ, այնքան ավելի սկսեց իր բարբարով խոսել, հետաքրքիր բան է, ժամանակին երևի սանձում էր իրեն, բայց հետո էլ այդ կաշկանդվածությունից, այդ կապանքներից ձերբազատվեց ու բարբարով էր խոսում, այնտեսակ բաներ կարող ասել, որ այդ բառն ասում էր, այս բառն ասեցի, այս բառը վաղուց եմ մեկ էլ ասել, երբ որ երեխա էի։ Այսինքն այդ իսկականությունը կամ խորությունը ժողովրդական փիլիսոփայությունից, իմաստնությունից եկած է, որ կարելի է հանդիպել այդ նախանձերի խաղաղությանը գյուղերում և առաջնագծում, գուցե, որովհետև մանկությունը առաջնագծում է անցել, իհարկե գիտեմ, որ չեք սիրում խոսել այդ դժվարությունների մասին։ Սխալ չհասկանաք հանկարծ, բայց ես մի տեսակ ժպիտով եմ հիշում, որովհետև դա իմ կյանքի լավագույն տարիներն էր երևի թե, որովհետև մանուկ էինք, իսկ մարդ իր մանկությունն ինչքան էլ դաժան է եղել, չի կարող թախիծով հիշել։ Ես ապրում էի իմ ընտանիքում հորս, մորս, տատիս հետ և երջանիկ էինք, անկախ պատերազմից, անկախ ամեն ինչից, դժվարություններից, փող չլինելու հանգամանքից և այլ և այլ, երջանիկ էինք, ես հիմա եմ հասկանում, որ ես ապրում եմ առանձին էստեղ Երևան, մայրս, հայրս ապրում են ենտեղ, ու ես մի օր մորս մի բան ասեցի, ասի, մամ, մենք են ժամանակ երջանիկ ենք ապրել, ու չենք գիտակցել, որ երջանիկ ենք ապրում, սա շատ կարևոր բան է, մարդ պիտի ամեն վարկյանը գնահատի իր կյանքի, որովհետև մենք այնքան կարևոր բաների վրայից ենք թռնում, անցնում, չենք գնահատում, հետո ենք ասում, վայ, բայց ախր մենք երջանիկ էինք, այլ մենք 15 տարի միասին ենք եղել, մենք երևի թե ժամանակ այդ բաները չենք զգացել, ոչ թե չենք զգացել, այլ չենք կարևորել, հիմա երբ որ ամեն մեկիս ներսում իր սաների մոտ մի մեծ խորը դատարկություն է, ավելի լավ բառ կա, վակում, իր մահից հետո մենք գիտեինք, չէ, որ պիտի մահանա, գիտեինք, որ հիվանդ է, գիտեինք, որ վատառողջ է, բայց
չէինք սպասում, այնքան անսպասելի էր այդ լուրը։ Ու մեզ մոտ մի խորը երկար տևական ժամանակ այդ վակումը ձգվեց, և մինչև հիմա էլ երևի թե։ Ման են գալիս, կիսվենք մեր հաջողություններով կամ խնդիրներով, խոսենք ու չենք գտնում այն մարդուն, ով որ միշտ քեզ ճիշտ խորհուրդ է տվել, այն որ միշտ անկողմնակալ է եղել, միշտ։ Իհարկե, Արման, մանկությանը մենք կդառնանք, որովհետև մանկության թելերը թերևս իմ մանկության թելերին են միահյուսվում, և պիտի խոսենք, այո, նույն օրերն ապրած մարդիկ ենք մենք, և պիտի խոսենք Արցախի մասին, նվիրական էջերի մասին ձեր կյանքում, բայց ես առաջարկում եմ խոսել թատրոնի մասին, դերասանի այսօրվա մտահոգությունների, զարգացումների, փոխակերպումների մասին, մանավանդ մշակութային քաղաքականությունը փոխվել, հուսանք, որ փոխվել է, և այդ ամենի մասին երևի թե խոսենք դերասանի համար ամենանվիրական տեղում, բեմում։ Բեմում, խոսենք։ Գնանք։ Խոսենք, գնանք։ Արման, եթե չեմ սխալվում, սա հենց նաև այն բեմն է, որտեղ դուք առաջին անգամ խաղացել եք։ Այո, 1999 թվականին առաջին կուրսում էի, խաղացել եմ Գրիգոր Մկրտչյանի «Մեծ Վարպետի» բեմադրության մեջ, դա դիպլոմային աշխատանք էր, ավարտական կուրսի, ես էլ առաջին կուրսին սկանչեց, որ ես խաղա մի փոքր դեր Գաբրիել Սունդուկյանի «Քանդած Օջախը» պիեսում։ Հիշում եք այդ զգացողությունները։ Իհարկե հիշում եմ, դա մոռանալ չի լինի։ Ինչ զգացողություն էր, սրտի ինչ թրթիր էր, ինչ ապրում էր, որ վստահվեց մեծ բեմ է, որովհետև փոքրիկ է կամերայինը, բայց սա մեծ ու պատասխանատու բեմ է համազգայինի թատրոնի այս բեմը։ Չեմ ասի։ Անհարմար ինչ առումով, ինչ անհարմարություն կա։ Շատ անձնական։ Ներկայացումից հետո ես ինձ այդքան էլ լավ չէի զգում։ Հուզվել եք։ Երևի հուզմունքից, այո, բայց հետո ներկայացումից հետո դա ոչ ոք չի նկատել, ոչ ոք չի տեսել, ես հետո շատ շատ վատ տուն հասա։ Գնացինք բեմ։ Այդ ներկայացման մեջ, եկեք անցեք, ներկայացման մեջ իմ, այստեղ էր իմ գործողությունները, հենց այստեղ։ Այս հատվածում։ Հա, այստեղ, այստեղ ծալապատիկ նստած չուր բան է, գիտեմ, հիշում եմ ինչ է, հա։ Բանի ժամանակ են վրացման։ Խանգարելու ենք ձեզ։ 15 րոպե։ Դա, և այսպես Արման մենք գտնվում ենք ամենանվիրական վայրում, դերասանի համար թերևս, և պիտի խոսենք Արցախի մասին ինձ և ձեզ համար նվիրական, որովհետև զինվորական ծառայությունը անցել եք Արցախում, թեև մինչ օրս չեք խոսել այդ մասին, բայց 2016-ին Թալիշում եք, որովհետև Թալիշում եք ծառայել։ Ինչպես բացահայտեցիք Արցախը։ Առաջին անգամ եղել եմ Արցախում հենց բանակի կապակցությամբ, երբ որ գնացի ծառայության, սկզբից Խոջալու, հետո Եղնիկների զորամաս, հետո նորից Խոջալու, հետո Թալիշ, 3 զորամասում ծառայել եմ։ Շատ լավ բացահայտեցի, այն տեսակ տպավորություն էր, որ ես Շամշադինում եմ, այդ բնությունը, մարդկանց տեսակը, բարբարը ինչ-որ առում, բարբարի նմանությունը, այո, իհարկե բաներ կար, որ այդպես էլ չհասկացա, օրինակ ժամերը, բաները ռուսերենի պես է, չէ, 8-ին կեսը, 7-ն 10 աշխատ գործանում, չգիտես ինչ է անում, չհասկացա տենց էլ, ոնց է տենց գործը անում, բայց իրագործն անում, ամեն դեպքում այդ ժամանակն անցնում էր, ուրեմն գործ էր անում, որ անցնում էր, այդ ժամերը չհասկացա, բայց խոսում եմ, չեմ կարող ասել, լրիվ տիրապետում եմ, բայց էշը ցեխից կհանեմ, հա, այդպես, Թալիշի հետ կապվեցի, Թալիշի հետ կապվեցի, ինկերներ ձեռք բերեցի, գյուղը շատ սիրեցի, իմիջայլոց այդքան գյուղերում եղել եմ, միակ գյուղն էր, որ բոլորն իրար բարևում էին, ոչ թե ճանաչում էին բարև, չէ, զինվորներին, մարդիկ, գյուղացիները, զինվորներին բարև ձեզ, ես զարմացա, ես զարմանալի բան տեսա այդ ամեն ինչի մեջ, ու տեսեք, երբ որ առաջին անգամ եղա Թալիշում, այդ հրետակոծությունից 90-ական թվականների պատերազմից հետո, քանդված գյուղներ և քանդվածների կողքը նոր տներ կառուցված, 16 թվականին 2 քանդված տուն տեսա ես,
թե եւ 90-ականներինը եւ ապրիլինը։ Դա շատ ծանր բան էր, շատ ծանր բան։ Ու այդ տպավորությունները, որ ես այնտեղ էի ու տեսա այդ ամեն ինչ, դա իհարկե մի բառով կոչվում է պատերազմ։ Պատերազմը ամենասոսկալի բանն է, որ մարդը հնարել է։ Ամենասոսկալի, որ մարդու մտքով կարող է անցնել նման բան անել։ Երբ որ դու տեսնում ես փախած բնակչության հետքերը, երեխայի կոշիկ, տիկնիկ, ցեխի մեջ, սատկած անասուն, շատ ու շատ ներսդ քայքայող բաներ, դու հասկանում ես, որ պատերազմը սոսկալի բան է։ Իհարկե ես այդ ամեն ինչը վերապրեցի ապրիլին, որովհետև ես ինքս ծնունդով Շամշադինից եմ, այսինքն մենք չենք խուսափել պատերազմից։ Այդ պատերազմն է, որ ինձ անդադար անհանգստացնում է։ Այդ պատերազմն է, որ ինձ անդադար ստիմուլ է տալիս ինչ-որ բաներ անելու, ստեղծագործելու, մտածելու, եւ երևի թե լավ էր, որ ես այն ժամանակ փոքր էի, որովհետեւ դա այնպես է տպավորվել մեջս, որ դա կներեք, դա իմ հարստությունն է, դա իմ ապրածն է, այն ինչ որ ես ապրել եմ, դա իմն է ու իմ հարստությունն է, դա ոչ մեկինը չի, ես շատ ուրախ եմ, որ դա իմն է, գուցե սարսափելի բան եմ ասում, բայց այդպես է։ Այդ պատերազմն էր պատճառը, որ ես այսօր պիտի ատեմ պատերազմը։ Եվ հենց պատերազմի մասին խոսելով, խորհրդանշական իմաստով այսօր այս բեմին պիտի խոսենք թատրոնի դերասանի պատերազմի մասին։ Սա էլ է պատերազմ։ Այո։ Տեսեք, սա էլ է պատերազմ։ Ինչ քաղաքականություն է, ինչ ասելիք է։ Սկսած պիեսի ընտրությունից պատերազմ է։ Թատրոնում պիես ենք ընտրում, մեկը հավանում է, մեկը չի հավանում, ռեժիսորը պարտադրում է, նկարիչը ուրիշ բան է առաջարկում, կոմպոզիտորն ուրիշ բան է առաջարկում, դերակատարներն ուրիշ բաներ են առաջարկում, այսինքն սա էլի պատերազմի մի ուրիշ ձև է, սա լավ պատերազմ է, սա այստեղ սպանություններ չեն լինի։ Հաղթողու պարտվող չկա։ Այստեղ հաղթում է թատրոնը, այս վեճերից, այս պորտկումներից միայն ու միայն հաղթում է թատրոնը, շահում է թատրոնը։ Սա լավ պատերազմ է։ Հետո երբ որ արդեն ներկայացում է, պատերազմի բովով անցնում է, փորձերի էտապը, բանը եւ այլն, արդեն պատրաստ ենք մենք այս պատերազմը ցույց տալու հանդիսատեսին։ Եվ սկսվում է մի ուրիշ պատերազմ, քո եւ հանդիսատեսի միջև։ Հանդիսատեսը կարող է չհավանի, կարող է սպանի քեզ որպես դերասանի, կարող է սիրի քեզ բարձրացնի որպես հերոսի։ Սա շատ հետաքրքիր զգացող։ Ես միշտ ասում եմ, որ մեր աշխատանքը ոչ այդքան պատերազմի, ինչքան նման է ամուսնական կյանքի։ Ամուսիններ են, ռեժիսորն էլ, դերասանն էլ, որն է տղամարդը, որն է կինը, ես չեմ կարող զանազանել, բայց ամուսնական կյանքի է նման։ Սրանք պիտի իրար սիրեն, որ իրանց ծնած երեխան գեղեցիկ լինի, իսկ իրանց ծնած երեխան դա դերը կամ ներկայացումն է։ Եթե իրար չեն սիրում, եթե զորով են հանդուրժում իրար, սրանց ծնած երեխին ինչ պիտի լինի, երկար կյանք չի ապրի, չի ունենա, տգեղ կլինի, տձև կլինի, պիտի իրար սիրեն։ Միշտ ասել եմ, որ դերասանն ու ռեժիսորը պիտի նույն քթով շնչեն, նույն քթով, տարբեր չպիտի լինեն, նույնն էլ ամուսնական կյանքում։ Եվ հետո մի ամուսնական կյանք էլ հանդիսատեսի ու բեմի միջև է։ Այստեղ ես պիտի համոզեմ հանդիսատեսին, հանդիսատեսը պիտի սիրի ինձ, կամ հակառակ։ Այսինքն շատ խոցելի եք ու մերկ։ Իհարկե։ Սա ամենավտանգավոր դեր։ Այստեղ դու մենակ ես, այստեղ դու կինոյում, գիտեք, կարող է կինոյում քեզ փրկեն, կինոյում փրկի մոնտաժը, ռեժիսորը, երաժշտությունը, ուրիշ կադրեր։ Այստեղ դու ես, լույսը վառվեց, և դու այդ լույսի տակ պիտի կարողանաս ապացուցես, որ դու այն ես, ինչ որ ուզում ես ցույց տալ։ Մերկ ես, իհարկե մերկ ես, պատերազմի պես բան է, էլի, կամ կհաղթես, կամ կպարտվես, պարտությունը շատ դաժան է, պարտությունը դա ահավոր բան է, երբ որ քեզ կսկսեն արդեն լուրջ չվերաբերվել, քեզ չեն սիրի, քեզ կասեն լավ, սա ինչ դերասան է։ Այսինքն ամեն անգամ բեմելուց առաջ մտավախություն ունեք, սա ձեր մասնագիտությունն է, ձեր հարթակն է, ճիշտ ուղի է։ Այո, իհարկե, որ ամեն անգամ հանդիսատեսը տարբեր է,
ամեն անգամ հանդիսատես դու քննության ես դուրս գալիս ու դու չգիտես դու ոնց դուրս կգաս ես ամեն ինչի տակից իսկ սա իմն է թե սա իմը չէ ավելի մեծ ավելի դեպրեսիա ես շատ եմ տարապել դրանից էլ հետո հասկացա որ այնպես բոլոր ստեղծագործող մարդիկ էլ ունենում են այդ հարցերը դա դեպրեսիվ վիճակ է երբ որ դա 3-2-3 ամիսը մեկ այդ ինձ տանջում է ես ուզում եմ հեռանամ ես ասպարեզից ու բավական է միաննշան բան որ նորից ինձ հետ կանչի դե նորմալ է դուք այստեղ կինոն կապ ունի որովհետև կինոյում էլ եք նկարվել ավելի քան 18 ֆիլմ այո եւ իհարկե ձեզ շատ էր ընկալում եմ որպես կատակերգակ դերասան բայց այդ ֆիլմերով հանդերձ այդ տեսեք թատրոնի եւ կինոյի աշխարհը միանգամայն տարբեր են ել չեմ խոսում սերիալային ուղու մասին որովհետեւ դուք ձեր կարծիք ունեք բավականը մի օրինակ նշել որ ռուսական սերիալներն եք համեմատում որտեղ մասսայական տեսարանների համար հրավիրվում են նույնիսկ դերասաններ մեր իրականությունը այլ է բայց ես լավ հիշում եմ մեր դերակատարներն էլ այլեն շատ հաճախ իրական դերասաններ չեն եւ այդուհանդերձ ես հիշում եմ սիտկոմերից մեկում Ղարաբաղցի հայրիկի դերը այո այդ մի օրն էր որ նկարվեցի հետո ես ընդհանրապես սերիալներին մի քիչ ուրիշ աչքով եմ նայում ոչ թե վատ կամ լավ չէ ես դա համարում եմ կոնկրետ արտադրություն որը պիտի զարգանա որը պիտի դու ամենօրյա աշխատանք է դա այսինքն դու չես կարող մի ամսով գնալ հյուրախաղերի որևէ երկիր որտեղ սերիալը կտուժի իդ ինչ պիտի անես դա ամենօրյա արտադրություն է գործարանի պես դու ամենօր պիտի գնաս աշխատանքի ես այդքան չեմ կարող ես պիտի թատրոնում չաշխատեմ ես պիտի ուրիշ տեղեր չաշխատեմ ես որ միայն սերիալում լինեմ իսկ կինոն կինոն գիտեք ինչ 10 օր 5 օր 15 օրվա նկարահանումներ է կարող ես ինչ որ բաներ անել ի՞նչ նորություններ ունեք կինոյի ասպարեզում ահ շատ լավ նորություններ ունեմ կինոյում մենք այս տարի նկարեցինք մի շատ հետաքրքիր աշխատանք գուցե շատ վիճելի գուցե շատ աղմուկ բարձրացնող դեռ կբարձրանա դրա շուրջը հայկական արտադրության է չէ համատեղ արտադրություն հայկական եւ ռուսական Արամ Խաչատուրյանի կյանքի մասին, մի դրվագի մասին, երբ որ գրվել է Գայանե բալետը, կոչվում է Տանես Սաբլյո, Սուսերով պարը, ռուսերեն էլի Տանես Սաբլյո մի հա։ Ուրեմն ֆիլմը նկարեց Յուսուփ Ռազիկով ռեժիսորը, շատ հետաքրքիր մի ռեժիսոր, շատ հետաքրքիր։ Եվ ես ունեցա իմ մասնակցությունն այդ ֆիլմում։ Հատուկ հրավիրվեցիք, թե կաստինգ է։ Կաստինգ եղավ, այստեղ փորձ բաներ արեցին, պրոբաներ արեցին, եւ ես նկարվեցի այդ ֆիլմում։ Ավարտել ենք նկարահանումներն ապրիլի վերջին։ Ֆիլմը երևի թե արդեն հետարտադրական շրջանն է, այդպես են ասում։ Այս տարի լավ էր կինոյի առումով։ Իսկ առասարակ այ դերասանի մասնագիտությամբ հնարավոր է ապրել արժանապատիվ։ Եթե նայած ինչ ենք հասկանում արժանապատիվ ասելով, արժանապատիվը եթե նայե որ վարկ չենք վերցնում, արժանապատիվը նայե որ մուրացկանություն չենք անում։ Չէ, այդպես չի, ես արժանապատիվ ավելի ուրիշ բաների եմ ասում։ Ինձ համար արժանապատվությունը ճիշտ եք ասում, ամեն մի ստից բանի հետևից չվազելն է։ Գողություն չանելն է, ինքդ քեզ չստորացնել, չասեմ, չմանրացնելը, չմանրացնելն է։ Ինձ թվում է, որ ես գուցե մի քիչ ինքս ինձ խնայելով սոցիալապես կենցաղում, բայց ես արժանապատիվ եմ ապրում, որովհետև բաներ կա, որոնցից կարողանում եմ հրաժարվել։ Այդ պիտի կարողանաս հրաժարվել։ Ինչո՞վ է դա պայմանավորված։ Տեսեք, դուք լավագույն մրցանակների եք արժանացել, իհարկե գիտեք, որ տաղանդավոր եք, դա ես չպիտի ասեմ, արդեն բազում գնահատական մրցանակներ քիչ են, բայց լավագույն են, այսինքն Սոս Սարգսյանի անվան արտավաստ մրցանակաբաշխությանը կա, լավագույն դերասանի համար ունեք մրցանակ։ Ինչ են այս մրցանակները, ինչ որ ճանապարհ են հարթում, բացում։ Չէ, ոչինչ չեն հարթում։ Չէ, ճանապարհներ չեն բացում, ճանապարհներ չեն հարթում, դրանից աշխատավարձ չի բարձրանում, դրանից փողոցում քեզ ավելի շատ չեն ճանաչում։ Դա ընդամենը ստիմուլ է տալիս, որ քո արածը գնահատվել է։ Այդքան բան, ուրիշ ոչինչ բան։ Իսկ առհասարակ այս մրցանակներին նորմալ են վերաբերվում, չեմ ասի, որ դրանք պետք չեն, պետք են, բայց պիտի
գնահատվեն արժանինները, որտեվ շատ հաճախ տեսնում ենք, որ ում ասես կոչում են տալիս, դե չասեմ, դուք արդեն լավ գիտեք, ինչի մասին է խոսքը, այո։ Ինչ սպասելիքներ ունեք թատրոնի հետ կապված, որովհետև համազգային թատրոնն էլ վերափոխվեց, մենք դա զգացինք արդեն միջանցքից, փոփոխություններ, իսկ ներքին, բովանդակային, ստեղծագործական կյանքում ինչ փոխվեց։ Թատրոնը չեմ ասի վերափոխվեց, գուցե այդ մակերեսը մեզ խափում է, մակերեսային փոփոխությունները, որովհետև քանի մենք կանք, մենք ասելով իսկական համազգայնականները, ովքեր որ Սոս Սարգսյանի աշակերտներն են եւ նրա չասեմ գործի շարունակողներն, այլ ասեմ խրատներով առաջնորդվողները, համազգային թատրոնի էությունը չի փոխվի։ Երբ որ նոր մարդիկ գան եւ զտվենք, այն ժամանակ գուցե որոշ բաներ փոխվի, բայց նկարահանելով կամ արձան դնելով թատրոնի էությունը չի փոխվում։ Դու ղեկավարից մեծ բանակախված, որը տարբեր է իհարկե այն թատրոնից, ինչ որ Սոս Սարգսյանն էր ուզում ստեղծել կամ ուզում որ այդպես լիներ, բայց ամեն դեպքում թատրոնի դեմքը դերասանն է, այսօր ոչ մի ռեժիսոր չասենք, ոչ մի ղեկավարի տնորենի թատրոնի պատմության մեջ թվարկենք, ովքեր էին են մարդիկ, ովքեր որ եղել են, ով է հիշում, եթե ձեռնարկները բացես, կարող եմ երկուսի անուն գրած լինի այնտեղ թատրոնի տեսության գրքերում, բայց ով է այդ մարդկանց հիշում, դերասան, թատրոնի գլխավոր դեմքը դերասանն է։ Իսկ ինչու որոշեցիք դառնալ դերասան։ Ես շատ եմ ուզել դառնալ տարբեր մասնագիտությունների տեր, ոստիկան, իրավաբան։ Տիեզերագնաց չեք փորձել։ Մինչև այսօր տիեզերագնաց չէ, բայց օդաչու։ Ես մինչև այսօր այդ փափագը իմ մեջ կա եւ մեծ երազանք ունեմ, որ վերջապես էս թողուբողն ավարտվի, այս պատերազմական վիճակը կայունանա եւ մենք ունենանք ավիացիա քաղաքացիական, մարդիկ տեղաշարժվելու համար ինքնաթիռով, ոնց որ դրսերում է։ Օրինակ ես ունեմ գնալ Շամշադին իմ ինքնաթիռով, ես ամեն անգամ մեքենայից հոգնում եմ այդքան երկար ճանապարհ գնալ, հետո ոթով լավ է, էլի վերևից ես նայում, վերևից շատ հետաքրքիր է նայել, մենք այսքան ենք երևում, այսքան։ Եվ որոշեցի, որ միակ մասնագիտությունը դա դերասանի մասնագիտությունն է, որ կարող ես մի օր օդաչու լինել, մի օր բժիշկ լինել, մի օր իրավաբան լինել, ինչու չդառնամ, դերասան դառնամ։ Ու այդպես եղավ, ես այո մի օր ոստիկան եմ, մի օր զինվորական եմ։ Միանշանակ։ Գիտեք, այդ թվերին մի քիչ բարդ էր, լավ սոցիալական պայմանները, հա, միակ ձավակը ընտանիքի։ Դե մեր ընտանիքում միշտ այդպես է եղել, ազատ ենք եղել, այսինքն ազատ ասելով ամեն մեկս մեր որոշումը, եթե դու այդպես ես ուզում, դա քո կյանքն է, այնպես չի, որ մատների արանքով են նայել այդ որոշմանը, չէ, բայց դա իմ կյանքն է եղել եւ ծնողներս վերաբերվել են այնպես, այդ կյանքով ես եմ ապրելու եւ մեղավորը ես եմ լինելու, եթե ինչ-որ մի բան այնպես չեղավ։ Նույնը ձեր ձավակների պարագայում է։ Կարծում եմ, այո, ես իհարկե պիտի խորհուրդ տամ, ես իհարկե խորհուրդ կտամ, բայց դա իրենց կյանքն է, իրանք պիտի որոշեն ինչ են անում։ Իսկ սիրահարված են թատրոնին։ Չէ։ Այդուհանդերձ բեմին թեև ասում եք վերևից, բեմը նաև վերև է։ Բավական է 300-400 մետր բարձրությունից որևէ աշտարակի վրայից նայել մարդ այսքան է երևում։ Ինչ էս խնդիրները ինչքան փոքր են, ուրեմն, չէ։ Ինչի պետքա մարդը ունենալով այս հզոր էներգետիկան, բանականությունը, արարելու ձիրքը, ստեղծելու շնորը, ինչի պետք է այս ամեն ինչը, այս ունեցածը վատնի այդ տեսակ մանր խնդիրների վրա։ Մենք մարդկանց փորձում ենք ինչ-որ ճշմարտություններ ապացուցել, հետո առավոտյան լսում ենք, որ այդ մարդը, ում որ ճշմարտություն էինք ապացուցում, այդ մարդը մահացել է, չկա, կյանքը անցավ, վերջացավ, քանի կոպե կարժեր իմ նրան ճշմարտություն ապացուցել, մարդը չկա այլևս, կանգ առնենք, գնահատենք մեր ունեցածը, հանգիստ ապրիր, ուրախ ապրիր, խաղաղ ապրիր, երկու օրվան էս ճամփետ, ընդամենը դա երկու օր է տևում։ Եվ Արման Արցախյան բեմին երբ ձեզ տեսնել։ Սոս Սարգսյանը երբ որ ողջ էր, մենք ամեն տարի գալիս էինք Արցախ, որովհետև նրա գաղափարախոսությունը հետևյալն էր, որ ամեն գյուղում, ամեն մի երեխա, ամեն մի մեծ, ամեն մի ծեր, ամեն մի պուճախում բոլորը պիտի վայելեն այն հրաշքը, որը կոչվում է թատրոն։ Այդպես էր մտածում այդ մարդը, եւ դա ճիշտ էր։
որովհետև մենք էլ կոչվում ենք համազգային թատրոն։ Այս համազգային բառը մենակ բառ չի, սա պիտի նաև ոչ միայն անունը լինի, այլ նաև ամանում լինի։ Եվ ինքը իսկապես այդպես էր անում, որ ամանում էլ լինի։ Վաղուց չենք հյուրախաղերով եղել Ղարաբաղում, վաղուց, և աստվածա, որ շուտով վերականգնվի այդ ավանդույթը, բարի ավանդույթը, որտեվ Արցախի հանդիսատես իսկապես թատերասեր հանդիսատես է, սպասող, լավ ներկայացման սպասող հանդիսատես է ու գործից էլ հասկանում է։ Արցախցի հանդիսատեսին կասեմ, լոխ լավա իննեն, պատար սպասեցեք, կելլանենք մի լավ բան նահաշտանք։ Հուսանք։ Անհամբերությամբ կսպասի թատերասեր հասարակությունը և առհասարակ կարծում եմ Արցախում պարտադիր չէ, որ լինեք ներկայացումներով, կարելի ուղղակի ընտանիքով գնալ։ Ես հաճախ եմ գալիս, ընտանիքով չէ, բայց այս տարի որոշել եմ ընտանիքով մի քանի օր գալ, մնալ։ Շնորհակալություն։ Դե ինչ բարեկամներ այսօրվա համար այսքանը, զրուցակիցս արցախցիներին շատ սիրելի դերասան Արման Նավասարդյանն էր։ Արցախի հանրային եթերում մենքներ։ Կհանդիպենք հաջորդ երեքշաբթի։